Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, ձեր ուշադրությանը ներկայացում Ղազարյան versus Ղազարյան նախագծի հերթական 2025 թվականի վերջին թողարկումը։ Եվ այս վերջին թողարկման մեր հյուրն է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Այդպես որոշեց Պետրոս Ղազարյանը, մենք էլ միանում ենք մեր Պետրոսի որոշմանը եւ այսօր համատեղ ուժերով կմշակենք եւ Պետրոս Ղազարյանին եւ Տիգրան Ավինյանին։ Բաժանորդագրվեք Antifake-ի YouTube-յան ալիքին, հավանեք եւ տարածեք այս տեսանյութը, թողեք ձեր մեկնաբանությունները եւ վայելեք հերթական մշակումը։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Այսօր կզրուցենք Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանի հետ, կփորձենք ամփոփել տարին։ Բարի երեկո, պարոն Ավինյան։ Եվ մեր հյուրը Էդգար Ղազարյանն է։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ Պետրոս ջան համ հրավերի համար, համ նվերի համար։ Նոր տարվա նվերս դու ապահովեցիր, ապրես։ Տարին ենք ամփոփելու, բայց սկսենք վերջի 2-3 օրվա նորությունից, որ այն բյուջեն, որ հատկացված էր մետրոյի նոր կայարանի սարքմանը, դրանով դուք որոշել եք գնել տրոլեյբուսներ։ Եվ ձեր ընդդիմախոսները ասում են, որ սա նախընտրական տրուկ է։ Դուք ստրատեգիական օբյեկտի գումարները հանել եք, որպեսզի բերեք նոր տրանսպորտ եւ եկող տարի, որ ընտրական տարի է, քաղաքացին տեսնի ռեալ ինչ-որ բան։ Խնդրեմ։ Գիտեք, յուրաքանչյուր ծախսի վերաբաշխում իրականացվում է ծրագրի որոշակի բարդությունների հետ կապված։ Մետրոյի նախագծի մեր պարզ փորձաքննությունը շատ երկար ժամանակ էր տևել, դա է միակ պատճառը, որ այս տարի հիմնական գումարը չենք հասցրել ծախսել եւ պլանավորում ենք ծախսել արդեն հաջորդ տարի։ Եվ շատ տրամաբանական էր, որ այն գումարը, որը չէր ծախսվելու մետրոյի հողերի օտարման համար, խոսքը գնում էր հողերի օտարման մասին, պետք է արդեն նույնպես այդ ոլորտին տրամադրենք եւ տրամադրել ենք 45 12 մետրանոց տրոլեյբուսների գնման համար, որոնք որ մեր հանրային տրանսպորտի բարեփոխման կարևորագույն հատված են, որից հետո մենք հաջորդ տարի փաստացի բոլոր հին տրոլեյբուսները դուրս ենք հանում մեր պարկից եւ մենք ունենում ենք արդիական նոր տրոլեյբուսներով պարկ։ Հիմա հասկացար Պետրոս ջան, այս մարդը ոնց է մարդկանց խափում։ Բա պարոն Օպելչուկ, բա եթե հանկարծ ասենք թե դուք էիք ու նորմալ էիք աշխատում ու պլանավորված ծախսերը, աշխատանքները, որ պիտի արվեր մետրոպոլիտենի Աչափնյակ կայարանի հետ, չէիք խափում ժողովրդին, այդ Աչափնյակ կայարանը, դա հին սուտ է Պետրոս ջան, դա 18 թվից եկող սուտ է էլի, 18 թվից այդ Աչափնյակ կայարանը կառուցել են, կառուցում են։ Լավ, ասենք թե այս տարի չէիք խափում ու Աչափնյակի աշխատանքները կա։ Բա մենք պիտի մնայինք առանց 45 հատ 12 մետրանոց տրոլեյբուս, հա։ Բայց ծախսերը կկատարվեր իրան նպատակային ուղղությամբ, մեր ժողովուրդն Պետրոս ջան կմնար այդ ժոնգտոնների հույսին, այդ մարզերից եկող մահվան գազելների հույսին, որոնք տենց էլ քաղաքից չեն հանել, շարունակում են կանխիկ դրամով ուղևորափոխադրումներ իրականացնել Երևան քաղաքում։ Ու մեր ժողովուրդը տենց էլ չեր ունենա 12 մետրանոց 45 հատ տրոլեյբուս։ Այսինքն այս երկրում եւ քաղաքում դուք ցես պետության ու համայնքի փողերը ցես խաղում եք, էլի։ Ոչ 5-ամյա զարգացման ծրագիր կա, ոչ 1 տարվա զարգացման ծրագիր կա, ոչ պատասխանատվություն կա գործանել չան։ Փողը ծախսում են Պետրոս ջան։ Հիմա տրոլեյբուս չեն առնի, ասենք թե Volkswagen կառնեն, որպեսզի այն Opel-ները գանագնեն դրանց ոտերի տակ։ Քանի որ այս թեմայից ենք խոսում, իսկ երբ կտեսնենք այ միջազգային նորմերի զարգացած, այ կանգառներ, երբ որ նայում ենք, գիտենք երբ է գալու, ուր է գնալու։ Ես հիշում եմ 1 տարի կամ 1.5 տարի առաջ այստեղ ձեր տաղավարում էինք խոսում, թե ինչպես կարող ենք իմանալ ավտոբուսը որ ժամին, որ րոպեին է գալիս, եւ այն ժամանակ հենց ուղի եթերում ես դες Yandex քարտեզն էի ցույց տալիս, որը ցույց էր տալիս, որ ավտոբուսը որ կանգար, որ րոպեին է հասնելու։ Այս պահի դրությամբ արդեն 40 թե 42 կանգառասրահներում մենք ունենք արդեն տեղադրված էկրանները, որտեղ որ ցուցադրվում են րոպեները, թե երբ է գալու ավտոբուսը։ Պետրոս հիշում ես, չէ՞, մարդը ճիշտ է ասում, անցած անգամ որ եկել էր,
ասած մենք միասին մտանք Յանդել մի հատ մտնենք էլի Պետրոս Յանդեքսը մտնում Արա Պետրոս այս Յանդեքս սնունդը հələ կա Արե տրանսպորտ թարգի սպասի Պետրոս սնունդի վրա հիմա 40% զեղ չա հələ կային մտնենք հələ սնունդը մտնենք Պետրոս արա Ստեփանը մի րոպե արա չհասկացա Ավինյան այս Յանդեքսը ձերն է քաղաքապետանին է Քաղաքապետանը չի Պետրոս, էդի մասնավոր ռուսա, արա, ռուսի շպիոն ես արա։ Էս ինչ հիբրիդային տեղեկատվական պատերազմներ եք անում, արա, էդ ինչ Յանդեքսներով եք աշխատում դուք։ Հələ մի րոպե, հəլստենն է, արա, ռեստորանները կա, խանութները կա, բուրգերներ, պիցցա, Պետրոս, շաուրմա, խորոված, հəլստենն է, սուշի, ստեյք Լնդեն նայ արա Արա դու ղազախական ծորենը չեք գրել Ավինյան Արա ճիշտ ռուսի շպիոն ես դու բայց արա հա Էս ինչ բաներ եք անում ստե Պետրոս ասում է Յանդեքսում կարաս տաքսի պատվիրես կարաս իմանաս Յանդեքսի հեղինակը դու ես պարոն Նավիգյան Քաղաքապետարանի ենթակայության մի հատ կայք կա Որտեղից կարելի է իմանալ թե ավտոբուսները որտեղ են Յանդեքսն էլ ինչի է դարե Պետրոսյան որ նա այստենաս ավտոբուս չի գալի տաքսի պատվիրեց որովհետև այս ավտոբուսի կողքը գրած է տաքսի Իսկ տաքսին իրանց հիմնական գործն է Սա համարում է քաղաքապետարանի ձեռքբերում ռուսական մասնավոր IT ընկերության աշխատանքը դա քաղաքապետարանի ձեռքբերումն է Իսկ կանգառներում դե հիմա ձեռի հետ մեկը մի բան գրում են ավտոբուսը յա կգա յա չի գա Պարոն Ավինյան, սկսենք հիմա ավականու նիստերից։ Ավականու նիստերը հիշեցնում են լայց կամ մեկ-մեկ նույնիսկ ավել ազգային ժողովը։ Այնտեղ անհնար է լսել բովանդակային ինչ-որ մի բան։ Գորոշ, ճվոց, վիրավորանք, հայոյանք։ Իշխանությունը պատասխանատվություն ունի այստեղ։ Երևան քաղաքում կա առաջընթաց, կա զարգացում, այսօր մեր նախընտրական ծրագիրն էի նայում, մեր նախընտրական ծրագրի 80%-ը կամ կատարված է կամ նույնիսկ գերակատարված, այս պահի դրությամբ։ Եվ վստահ եմ մեր ընդդիմախոսների նախընտրական ծրագիրը մերինից շատ չէր տարբերվում։ Այսինքն նույնիսկ իրենք են ինչ որ խոստացել են, մենք արդեն այս 2 տարի 4 ամսում էական հատվածը իրականացրել ենք։ Մի րոպե Ավինյան ջան, մի րոպե ախպեր, այսինքն եթե դուք նախընտրական ծրագիրը մի տարում կատարել, սովետի վաղտը չէ Պետրոս, հնգամյակը 4 արաբետրոնք հնգամյակը 4 տարում էին անում, դու հնգամյակը մի տարում եք արել։ Այսինքն դուք էլ կարեք ոչ մի բան չանեք։ Ծրագիրը կատարվել է, կարակ արդեն ձեր համար գնաք ֆրֆրակետական դե թրվռակ ասեք, ուրել գնաս հետդ կգամ, էթակ խմեք, հատես բաներ կար, արդեն всё բրծել են։ Դե հիմա մարդիկ աշխատում են Պետրոս ջան։ Ինչ խոստացել են այդ մարդիկ արել են, օրինակ միտեղ կար, խոստացել էր այս մարդը նախընտրականին, որ պիտի մանկապարտեզ կառուցի։ Հիմա այդում ես այն որ ավականու անդամը գնացել ցույց է տալի։ Բաց տարածություն, հա, սա նոր տիպի մանկապարտեզ է Պետրոս, որը կոչվում է բացօթյա մանկապարտեզ։ Մանկապարտեզ բաց երկնքի տակ։ Էկո մանկապարտեզ, այսինքն կառուցել են մանկապարտեզ, որը չեն կա, այսինքն բնությանը որպեսի վնաս չտան։ Երեխեք են թող գնան իրանց համար խաղան, թող աջալը գցեն, քնեն մաքուր օդի։ Դա իր հերթին դա նոր տիպի մանկապարտեզներ է։ Խոստումը կատարել։ Մետրոյի Աչափնյակ կայարանի մասին արդեն խոսեցինք, դա արած է, մնում է պատերը, մի թեթև ապշիվ կա։ Պետրոս ինչ գույն կուզես, որ էլի Մետրոյի Աչափնյակ կայարանի պատերը, հա։ Սպիտակն էս մի տեսակ բան է, էլի։ Ավինյան ջան, մատ դիզայները հետ մատ խոսացեք այդ վերջի նյուանսները կարող խոստացել են արել են այդ մարդիկ կարողա չեն արել մետրոյի Աչափնյակ կայարան չկա դրանից բացի այդ ճոպանողին շատ շնորհակալ են քաղաքի բոլոր բնակիչների անունից եմ ասում Ավինյան ջան այդ նոր նորքից որ երիտասարդական մետրո եկող ճոպանողին ու այդ ճոպանողիների ցանցը որ կառուցը շատ լավն է շատ հարմարավետ ուղղակի մի քիչ դանդաղ է ասենք նոր նորքից գալիս ես հասնում ես երիտասարդական մետրո 20 րոպե է տևում մի քիչ որ ասես արագություն տան շատ բանը 15 րոպե կոնե մի 5 րոպե լավ կլինի արել եք էլի երևի 80% հետա Պետրոս որ մի արագությունը որ հաղորդեն արդեն կլինի 100%-անոց այդ ճոպանողիներն է շատ լավ է ուրեմն այս մարդիկ
խոստացել էին նաև որպեսի Երևանի օդանավակայան գնացող շրջանցիկ ճանապարհ կառուցեն։ Շատ լավ ճանապարհ, այդ նորը որ սարքել եք Ավինյան ջան, այդ փարաքար, այդ Արգավանդը բան որ շրջանցումը շատ լավ, ուղղակի ավարիայի բուն այ ախպեր, ընդ արագաչափեր դրեք այդ պարապետները, որովհետև շատ լավ եք սարքել, լայն ճանապարհը արագընթաց առանց լուսացույցների այդ բան մարդիկ արագ են քշում ավարիայի բունա դառը Տիգրան ջան այդ հարցը լուծեք ապեր էդիկ շատ կարևոր հարց է ապրեք արել եք բան 2024 թվականին գրել են նախընտրական ծրագրում մեկնարկելու ենք եւ 26-ին ավարտին ենք հասնելու Սուրմալու եւ Փետակ առևտրի կենտրոնների հատվածում նոր կայարանի կառուցումը մետրոյի Պետրոս էդ իշ կայարանա մենակ տենաս քեֆդ կգա սա ժողովուրդը ընդից են հիմա օգտվում խոստացին մարդիկ արդեն 24-ից սկսեցին 26-ին էր նախատեսված բայց այս 25-ին ավարտել են բան չի մնացել ընդ մենակ մնացել է դռները բանը փոխեն այդ կայարանները Ես մարդիկ ընդհանրապես մետրոյի վրա ծռված է մետրոն իրանց մոտ մի այլ ձևի ստացվում է խոստացել են նաև որ մետրոյի Մալացիա Սեբաստիա վարչական շրջան տանող կայարանի կառուցման նախագիծ ալելու մինչև այդ Մալացիայի ժողովուրդը փրկված են նստում է Սիրուն մետրոն էթում է Մալացիա իշն էլ ինչ են խոստացել առաջիկա 5 տարում Նորքի նախկին այգիների արկա շուրջ 10 հեկտար տարածքում տնկելու ենք անտառ ստեղծելու է բուֆերային գոտի շատ լավ անտառ է ուղղակի բան է էլի ոչ թե ծառերի անտառ այն որ ստանդարտ միշտ այլ բնակելի շենքերի Պետրոս ջան բնակելի շենքերի անտառը դե փողը գիտես դրանից է գալի ուրեմն խոստացել են այդ մարդիկ որ փոխարինելու ենք վթարային վիճակում գտնվող բոլոր 2639 վերելակները Ահ դու բնակելի շենքում չես ապրում դու ես գնացել ես սեփական տունը բոլոր վերելակները 100%-ով արածը կարող է սուտ ասում արածը Պետրոս ջան մի խոսքով էս մարդել անելու բան չունի էսի փաստորեն ստացվում է Ավինյանի վերջի հարցազրույցն է այլ որտեղ անելու բան չկա էս մարդը սա ծրագիր է արել են էլ մյուսների մասին չխոսենք էլի չզբաղեցնենք էս մարդիկ աշխատում են ասին արին այ ախպեր հալալա լուրջ եմ ասում հալալա քեզ ախպեր քոպես տես Այս մարդը որտե աշխատելա փայլելա Պետրոս հիշիլը COVID-ի ժամանակ պարեկ էր պարեկիր թե պարետ էիր դու արա ախպերը ոնց որ չէ դու պարեկ չէիր դու պարետ էիր արա հələ ինչ լավ պարետ էր Պետրոս արա ոնց կազմակերպին այդ գործը այնպես կազմակերպին որ մինչև պատերազմ մարդը 5000 մարդ մեռա այ մարդ ջիդեն էլ էս մարդիկ այ ախպեր մարդ սպանելու համար ուշները գնա գործելի բռնեն մարդ մեռնի Արա դու կարում են էլի այ ախպերս, ես կարում են էլի։ Դրա համար էլ թուրքերը սրանց սիրում են։ Ադրբեջանցիները սրանց սիրում են։ Որովհետև դրանք ընկել են այդպես ցեղասպանություն էին անում ես իմ շախում։ Սրանք տակտիշնի ախպեր ջան։ Ամեն մեկը իր հերթին, իր ժամին, իր գրաֆիկով այդ հիմա։ Դրա համար այսօր սա քաղաքում սա քո սրահները հերթի տակ աշխատում են։ Դա էլ էս մարդու աշխատանքի արդյունքն է։ Լինի տրանսպորտի ոլորտում, լինի կանաչապատման ոլորտում, թվայնացման ոլորտում, մշակույթի ոլորտում, մանկապարտեզների, բակերի Այդտենց ոլորտ չկա, որ իրանք իրանց հարազները ասած չլին։ Դա տենամ ենք էլի, խոմ ենք քյոր չենք արես, քաղաքում ապրում ենք, տենամ ենք էլի։ Մարդիկ ընտիր աշխատում են։ Դրանց կանադառնանք, բայց հիմա տեսեք, երբ դուք թանկացրեցիք կարմիր գծերը, իդեալն էր, որ կենտրոնը կբեռնաթափվի։ Չբեռնաթափվեց։ Թարս բանել է, թարս բանել է։ Այդ մեկը այս մարդկանց ուզածով չելավ էլի։ Չնայած մենք այն ժամանակ իրանց ասում ենք որ դրանից չի բեռնաթափ ուրիշ բան մենք ասում ենք չէ մեզ փող պետք չէ մենք չենք թանկացնում որ մարդկանց քիրենք թալանենք մենք այդ որոշումը կայացնում ենք որ բեռնաթափի չեղավ Թե այդ մի բան է չլինի այդքան բան արել են այդ մարդիկ այդ մի բան է թո չլինի Մենք պետք է նաև գիտակցենք, որ Երևան քաղաքում տարեկան մոտավորապես 10000 ավել ավտոմեքենա է մտնում, այսինքն գրանցվում Երևան քաղաքում եւ չեմ ասում հարակից մարզերի ավտոմեքենաները, որոնք որ նույնպես ավելանում են։ Որ այդ բաներն են, չէ, օպելներն են, չէ։ Դրանց հարցը պապաց զբաղվում էր։ Ինչ եղավ դրանց հարցը այդ համբալները։ Հələ էլի գալիս են ընկնում են ոտերի տակ։ Պապատ ասում էր բան արեք, այդ կարմիր գծերը սարքեք 160,000-ը քիչ է, ասում էր սարքի 500,000, արա տեսել ես տղան հորը կլսի, գնա սարքի 500,000, պապային լսի,
Քո papan շատ զարգացած, շատ խելոք, շատ չափված, ձևած իր խոսքի արժեքը իմացող զարգացած մարդ է։ Լսի օրը տարա։ Այսինքն սա իրականում շատ բնական process է, որ տեղի է ունենում, որովհետև մարդիկ սկսել են ավելի շատ ավտոմեքենաներ ձեռք բերել եւ ավտոմեքենաների քանակը ուղղակի ավելացել է։ Եվ չկա մի ռազմավարական, այսպես ասած, ճանապարհաշինական ծրագիր Երևան քաղաքում, որը մեզ թույլ է տալու թոթափել այդ խցանումները։ Ասում ես այ ախպեր ծրագիր են գրել, ծրագիրը կատարել ենք շրջանցող ճանապարհներ պիտի լիներ Երևանի, բայց այդ որոշումը, որ ընդունում եք, չեք հաշվում, հաշվարկներ չունեիք, թե քանի մեքենա կա Երևանում, քանից նա ավելանում, ինչքան ավելանալու, մարզերից ինչքան, ոչ մի հաշվարկ չունեիք։ Մենակ մի բան հաշվին Պետրոս ջան, որ պիտի 12000 դրամը սարքեն 160,000 ու այդ նույն օրը Երևանի քաղաքապետարանի հաստիքացուցակում ստեղծում է խորհրդականների 24 հաստիկ։ Բա ոնց ախպեր։ Փողա եկել է, պետք է ծախսվի։ Բա ինչի՞ է, քաղաքի վրա չպետք է ծախսվի։ Պիտի իրանց ԿՊ-ի ակտիվիստների վրա ծախսվի, մարդիկ ընտրություններին վիզ են դրես մարդո, չնայած արդյունքի չեն ասել, այդ մարդը ձայն չի հավաքի։ Կապ չունի, այդ մարդիկ իրենց գործը արել են, պիտի ստանան իրենց փոխհատուցումը, թե չէ։ Նոր սահմանափակումներ կլինեն, այդ դուք բերեցիք քաղաքների օրինակներ, այնտեղ առաջի շրջանի, երկրորդ, երրորդ շատ սահմանափակումներ կան։ Նոր սահմանափակումները փոխկապակցված են լինելու իմ ասած հանրային տրանսպորտի բարեփոխումների կարևորագույն հատվածների հետ, մասնավորապես նոր ավտոբուսների, 18 մետրանոց ավտոբուսների եւ նոր տրոլեյբուսների, նոր ավտոբուսային գծերի առանձնացված հետ, որովհետեւ ավտոբուսային գիծը ինքը իրենով սահմանափակում է արդեն։ Այսինքն ավտոբուսային գծով միայն ավտոբուսներն են երթևեկում եւ չեն կարողանում երթևեկել մարդատար ավտոմեքենաները։ Լսի ինչ եմ ասում։ Գեթաս պապային կլսես։ Ընդհանրապես սահմանափակումները ավելի խստացրեք։ Այդ ասեց պայմանավորվեցինք, այդ կարմիր գծերը սարքում եք 500,000 դրամ։ Արա թալանեք սրանց ախպերար էս երևանցիներին ռեովերն է դրանք вообще արա։ Դրա հետ միասին սահմանափակում եք դնամ, այն Volkswagen-ը որ առելս ինչ արժի, որ պապատ մի հատ իր համար էր առը, մի հատ էլ կնոջդ համար էր առը։ Շնորհքով կեսրարա Պետրոս։ Մարդը շնորհքով կեսրարա, գնաց է մի ավտո իր համար առը, նույնիսկ մի հատ էլ իր հարցիկի համար առը։ Այդպես կլինի կեսրարը։ Ուրեմն դնում եք $50,000-անոցից 50,000 կա ձեր ավտոն։ Նայեք ձեր ավտոյի գին ինչքան որ կա, այդ երկու հատ որը։ Դրանից ցածր ավտոն էժանա մի թողեք քշեն ախպեր։ Բա խո համբալների դար չի, չհասկացան, կարա ով մի հատ, չգիտեմ, Opel-ը, մեկը իր Nissan-ը, մեկը իր Toyota-ն, մեկը իր вообще Nivan, վերստեն գանանքներ Երևանի, ոչ, էսի պետք է հարուստների քաղաք, ախպեր, Լյուքսեմբուրգ։ Ասեմ դնում ես ասում ես ախպեր $50,000-անոցից բարձր ավտոները մենակ պիտի։ Այն մնացածին իսկի տրանսպորտը չոչան այստեն։ Թանկացրեք, արա թանկացրեք տրանսպորտը 150 դրամ քիչ է։ Սուրենին կանչի 500 դրամ, 1000 դրամ։ Տեսեք ոնց է բեռնա թափում։ Ոտով մանգան։ Ոտով էլ մանգան փողոցներն էլ մի մաքրեք, ձունը գալիս է, թողանեն ջարդը խորթել են։ Բա թույտան ուրիշ տեղ ապրեն։ Ով ասում է, որ պիտի հայերը Երևանում ապրեն, չհասկացանք։ Ստեփանակերտից մի շաբաթվա մեջ կդատարկվի, կլեն փաստական։ Երևանում պետք է գլուխները տանգեն ֆրֆռան։ Թողնեն էթան։ Ով ասում որ էստե պետք է հայ ապրի։ Ադրբեջանցիները կգան իրանք իրաց ձևով գիտեն ոնց են անում, ոնց են ապրում, հիմա մարդիկ կարող է հարմարվում են այս ամեն ինչին։ Հարուստ երկիր է իրանք իրանք տրանսպորտն էլ հանի։ Մի թող նստեն այ ախպերարա ինչի տա է պետք։ Մեկը քո օգուտը ինչից է։ Կարող է դրանց տրանսպորտ նստելուց կամ մանր խցանումների մեջ մնալուց դու օգուտ ունես կամ վնաս։ Քո փողը մեկը դու գիտես որտից է։ Վերջացավ այդ տրանսպորտն էլ վերացրու։ Սահմանափակումները կողեք դու այդ այ ախպեր։ Առավոտի քիրեք սրանց սաղին։ Վերջերս շատ մեծ աղմուկ էր, մարդիկ ես տեսնում եմ իրենք են չափում օդի որակը։ Ինչու է այսպիսի վատ որակ եւ ինչ անել։ Իրականում մեր նախընտրական ծրագրին վերադառնալով, մեր նախընտրական ծրագրում առաջին կետը, որ մենք գրել ենք օդի որակի վերաբերյալ, այն էր, որ մենք Երևան քաղաքում բոլոր վարչական շրջաններում տեղադրելու ենք օդի որակի չափիչ սարքեր։ Մենք այս պայմանությամբ Երևանի քաղաքապետարանի պահանջով կառուցապատողների մոտ 180 սարք է դրած, որը փակում է ամբողջ քաղաքը, եւ մենք
սկսել ենք տեսնել, թե ինչ է կատարվում քաղաքում։ Իմացար Պետրոս ջան, այսի թազա, ասենք օրինակ օդի մաքրությունը կարգավորելու համար պետք է ունենաս չափիչ սարք։ Ասենք օրինակ հիվանդը, որ հիվանդանում է, դրա բուժման ձևը ո՞րն է։ Օբրես, ջերմաչափ։ Ինչքան շատ տունը ջերմաչափելով, այնքան տուն ավելի քիչ հիվանդ կլինի։ Ճիշտ է։ Ասենք հիվանդներին, որ տանում են հիվանդանոց, ո՞նց են բուժում։ Խո բուժման պրոցեդուրա չեն կազմակերպում։ Ջերմությունն են չափում, ճնշումն են չափում։ Չափիչ սարքը դնում ես, օդի աղտոտվածության հարցը ինքնստինքյան լուծվում է։ Դրանով էլ ես մարդիկ իրենց խոստումը կատարել են։ Ինչ ես ուզում ես մարդուց։ Ուզում ես, որ օդը մաքուր լինի, հա։ Իրանից է կախված, որ օդը մաքուր լինի։ Հազար հատ գործոն կա։ Գնացել եք ամենավատ տեղը։ Քաղաք եք կառուցել Երևանը։ Աշխարհագրորեն ամենասխալ տեղը, ամեն ուզում եք մաքուր օդ լինի։ Այս մարդը ինչ մեղք ունի։ Ինքն է կառուցել Երևանը։ Արեյանն է կառուցել այն Մենուայի որդի Արգիշտիի հետ։ Մանրամասնորեն, որ վարչական շրջանում, որ թաղամասում ինչ է կատարվում։ Օդի որակի խնդիրը Երևան քաղաքում քննարկում էր դեռևս 80-ական թվականներին։ Ասենք 1985 թվականին Los Angeles Times-ը հոդված է գրում Երևան քաղաքում օդի որակի վերաբերյալ եւ այն գործարանները ահավոր էր։ Եվ բայց հիմնական խնդիրը, որ այն ժամանակ քննարկվում էր, մարդատար ավտոմեքենաների սահմանափակումներն էր։ Այն վաղ Պետրոս այդ հիբրիդային պատերազմը Los Angeles Times-ն էր անում Հայաստանի դեմ։ Հետո սրանք օրեկան իշխանության այդ հարցը կարգավորեն։ Հիմա Los Angeles Times-ը Երևանի մասին մենակ լավ բաներ ա գրում։ Օդի որակի խնդիրը իրականում մեզ մոտ հիմնականում պայմանավորված է մեր աշխարհագրական դիրքով։ Ասում էի, չէ՞, տես սիրտս վկայում էր, էլի։ Օդի աղտոտվածության հարցը պայմանավորված է աշխարհագրական դիրքով։ Սխալ տեղ են քաղաքը կառուցել, սխալ տեղ է։ Պիտի փոխվի։ Ինչ անել եմ ասել, դու խելոք տղա ես, դու ինչ լուծումներ ունես, Ավինյան ջան։ Եվ աշխարհագրական դիրքով այն առումով, որ արարածան գոգավորության հատվածում գտնվող բոլոր քաղաքները ունեն նմանատիպ խնդրեմ նոյեմբերից մինչև մարտ ամիսներ, այսինքն այս օդի որակի խնդիրը հենց շատ սեզոնային բնույթ է կրում, եւ օրինակ այսօր օդի որակը բարելավվել է, որովհետեւ հյուսիսային քամին որոշ չափով մաքրել տարել է։ Քամի անելուց է էլի պատրը։ Հիմա ինչ ես կարծում, ասենք եթե բանից է, այդ աշխարհագրական դիրքից է, չեն կարա այս Երևանը մի քիչ տանենք դեպի Ծաղկաձորի կողմերը։ Ոբշի ասենք Երևանը, Ավինյան ջան, կազմակերպի, դու շնորհքով բանս տղա ես էլ կարաման։ Ասեք կազմակերպենք մի 30-40 կիլոմետր դեպի Ծաղկաձորի Հրազդանի կողմերը տանենք, այդ քամիների ուղղություններն էլ փոխենք, թո հյուսիսից վատն են հյուսիսային քամիները, արևմուտքի քամիները թո փչեն, այս օդս է սիրուն։ Դες բաներից է Պետրոս ջան էս քաղաք, ես մարդը ինչ կապ, ասենք խո քաղաքի օդի աղտոտվածությունը պայմանավորված չի դրանով, որ բազմամյա մի քանի տասնամյակների ծառերը կտրում են տեղը, դες թփեր ու սակուրաներ են տանք։ Խո դրանով չի։ Դու ինչա մտածում ես կարող է որ այդքան շինարարության թույլտվություններ են տալի ու շինարարության իրականացման նորմերին է քաղաքապետարան չի կարող հետևի, դու կարող ես մտածում ես այդ փոշինկեղտը դրանից է ալնում, հա, կամ կարող ես մտածում ես որ ասֆալտը որ նորմալ ասֆալտը քանդում են, տեղը նորից ասֆալտ են անում, ասես փոշիկը որի անհրաժեշտություն չկա, բայց մեջը կարող մտածում ես դրանից է, հա, թե մտածում ես որ բանը Երևանի մերձակայքում այդ դեպի Աբովյան այդ կողմերը բազմաթիվ ավազի հանքեր կան, քարի հանքեր կան, բաց եղանակով շահագործվում են առանց նորմերը, դու մտածում ես որ կարող է այդ փոշինը, հա, գալին է, թե կարող է մտածում ես որ աղբավայրերը չեն կարողանում շահագործեն այդ աղբավայրերի հոտը, հետո այնտեղ վառվում է դրա ծուխը, այդ է գալի քաղաքի օդը աղտոտում։ Ոչ, աշխարհագրական դիրք ու քամիներ։ Այս մարդիկ էլ լուծման ձևը գտել են, չափիչ սարքերը դնում են, հարցը լուծվում է։ Արդեն 180 հատ դրել են։ 180 հատ բեյնով ես ասում Պետրոս։ 100 ամեն մի չափիչ սարքը այսքան էլ օդը չափի խնդիրը լուծվում է։ Դրա համար այդ օդը լուծված։
իրականում սա նույն վեդիում, նույն արտաշատում, այսինքն արարածան գոգավորության հատվածում գտնվող բոլոր քաղաքներում մենք ունենք այս տեսակ խնդիր, որոնք որ հիմնականում Որտեղից է ծագում այդ խնդիրը։ հարավային քամիները բերում են հենց այդ աղտոտված օդը եւ քանի որ մի քիչ շատ բարդ հիմա process-ներ պետք է նկարագրեմ, Այսինքն դա մեր քաղաքից չի։ Չէ, արա ինչ քաղաք արա մեռակ բացատրելով Պետրոս քամիներից այ աղբեր։ Հիմա ասենք քամիները օդը բերում են, քամիներներ տանում են։ Ասենք աղբավայրը որ վառում է, իրանք չեն կարող հանգցնեն, ջանները սաղելի։ Ձունը գալիս է, աղբավայրը հանգնում է, աղբավայրը վառում է Երևանցիները շախուրը դնում են, ծուխա, խեղտվում ենք, արա դե 2 օր սպասեք, համբերեք, հեսա ձմեռը ձունը կգա հանգնել, հիմա որ ձուն եկել է, աղբավայրերը վառվելու են, չէ, հիմա ձունն եկել է, փողոցները սառույց է, մայթերի վրա մարդիկ չեն կարող, փողոցները արա դե համբերեք էլ, արա 2 ամիս չեք կարող, համբերեք ամառ եկավ կարող է չհալի այդ ձունը, այս մարդիկ Պետրոս ջան աշխատում են բնության հետ ներդաշնակության ռելացիա չեն ուզում բնությանը վնասան Երևանի կուսականությունը բնության պահպանում են բնական էկոմեթոդներ են կիրառում կառավար դուք ասում եք գնացեք պաժար հանգցրեք գնացեք փողոցները մաքրեք գնացեք չէ բնությունն է քամին բերում քամին տանում սպարտի ինչ կապ ունի դրա հետ միշտ էլ տենց է եղել ուղղակի այն ժամանակ մարդիկ հիմար էին չէին հասկանում չէին զգում որ խեղտվում են, հիմա որ արդեն ազատության շունչը մեծացել է, մարդիկ զգում են, որ իրանք խեղտվում են, ոտ չկա շրջը, եվատ նույն բանն է եղել, ուղղակի չեն զգացել։ Միշտ այս վատ որակը ունեցել են։ Այլ խոշոր նախագծեր կան պլանավորված։ Այո, իհարկե, հաջորդիվ մեր հիմնական կենտրոնացումը լինելու է Աջափնյակ մետրոյի կայարանի վրա, որի մասին արդեն խոսեցի, որի համար ամենայն հավանականությամբ կառավարության առանձին որոշում կունենանք, որպեսզի կարողանանք խոշոր ծրագիրը ավելի կառավարելի դարձնել։ Ավինյան ջան, այդ հարցը բերել բան չանենք էլ արդեն ամոթել է պետք։ Բեր այդ Աջափնյակի հարցը համարենք լուծված։ Մենք այն պատերազմի վատ ոնց էր որ մենք մեզ պիտի ինչ է լինի, մենք մեզ պիտի պարտված չ։ Հիմա այս դեպքում ինչ է լինի, մենք զգում ենք, որ այդ կայարանը կառուցվել է։ Այդ հարցը ամոթել է աղբերը 18 թվից ասում եք արա մեկ այդի չի լինելու հա մենք համարենք այդ հարցը լուծված է Աջափնյակի մետրոն կա անցանք հաջորդին ուրիշ էդի արածա ուրիշ ինչ կանելու մեծ պրոյեկտներ էլի քեզ չի սազում այդ ցավ տանը մանգել ես քամի մամի եսի մոտ դες բաներից ես խոսում դու մեծ մարդ ես արա հզոր մարդ ես հզոր մարդու տղա ես դու մեծ մասշտաբնի պրոյեկտներից խոսի, ինչ կանելու էլի, ինչ ես պլանավորել, մասշտաբնի գործեր էլի։ Դրանից հետո մենք անցնելու ենք արդեն նորագյուղի ծրագրին, եթե քաղաքաշինական ծրագրերի Դա որն է, որ պետքա գա այդ Հրազդան գետով, տենց անցնի դեպի Դա Իսակով Արշակունյաց ճանապարհի մասին է։ Մեծացել դրա համար ես փոքր էի, այդտեղ հենց սարքում էին այդ ծրագիրը։ Վնոպե Պետրոս, դու փոքր ես եղել։ Արաբես գիտեմ դու մեծ ես եղել Պետրոս։ Պաստորեն դու փոքր ես եղել ու այն ժամանակվանից հələ բաներ կա որ մինչև հիմա չի իրացել։ Դե հələ մեծացել ես, դե հիմա կտենաս, թե մեր Տիգրան Օպելչուկը ոնց այդ սաղ հարցերը քո մանկության բոլոր երազանքները իրականություն դարձնում։ Մասշտաբնի գործերից խոսի դու։ Այս անգամ ինձ թվում է արդեն կտեսնենք հաջորդ տարի շինարարությունը, որովհետև բոլոր հողամասերի իրացումը իրականացրել ենք Իսակով Արշակունյաց ճանապարհի համար, ունենք արդեն կայացած շինարարության մրցույթ եւ հաջորդ տարի սկսելու է Իսակով Արշակունյաց ճանապարհի կառուցումը։ Ինչքան է երազում հլասը։ Հələ մի հատ ձեռը դիր ստամոքսի տասա, ինչքան է երազում որ Իսակով Արշակունյաց ճանապարհը լինի։ Քո մանկության երազանքները իրականանում են Պետրոս։ Ուրիշ։ Բայց ես խոսում եի
համալիր նորագյուղի ծրագրի մասին, որը որ ենթադրվում է, որ լինելու է Երևան քաղաքի նոր կենտրոնը, մոտավորապես 60,000 բնակչի համար եւ մոտավորապես այնց 2 միլիոն քառակուսի մետր նոր կառուցապատման տարածքով, որտեղ որ ենթադրում ենք, որ մեր կենտրոնից որոշակի կարողանանք բեռնաթափել եւ ֆինանսական եւ բիզնես այլ ոլորտների հատված։ Բան ունես ասելու։ Լասա բան ունես, ատեն մեզ ոնց է մշերում, հա, ինչ ունի, ասա դրամ ինչ ես ասում հələ։ Այսինքն հին նորագյուղի տեղը սեփական տների։ Այո։ Եվ իրականում այս քննարկումը եղել է հենց նորագյուղի բնակիչների հետ, երևի 3 տարի առաջ։ Իրենք են ասել, որ երևի թե ամենահարմար տարբերակը ինչ որ մի քաղաքաշինական ծրագիր իրականացնելն է, որովհետև ենթակառուցվածքի առումով Հիմա լս ինչ եմ ասում Պետրոս, ուրեմն մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը այդ հյուսիս-հարավ ճանապարհի մի հատված կա, որը նախատեսում է, որ Երևան քաղաքը պիտի շրջանցվի։ Այդ 16 կվարտալի կողմից, այդ Նազարբեկյան թաղամասից, ուրեմն շրջանցող ճանապարհ, սա սարքած է, շուտվանից սարքել են, տարոնի վաղտով հələ, այնտեղ ընդամենը մի հատ էս կարճ հատված է մնացել, երևի 1 կիլոմետր էլ չկա, որ ընդամենը պիտի 1 թե 2 սեփականատիրոջ հետ խոսեն, բանակցեն, այդ մարդուն անհրաժեշտ շուկայական գնով փոխհատուցումը տան, այդ տարածքը յուրացնեն, որ այդ ճանապարհը կպնի, ճանապարհը ուրեմն 7 տարի է սրանք եկել են իշխանության գլուխ, հələ այդ մի մարդու հետ չեն կարացել համաձայնության գան, որ այդ ճանապարհը ավարտուն դառնա, մարդիկ այդ ճանապարհով, այդ իլը չեն կարացել անեն, ու ոնց հասկանում եմ, չեն էլ կարալու անեն։ Մի մարդու հետ պայմանավորվածություն ձեռք չբերած քաղաքապետը ամբողջ նորագյուղը կառուցապատելու է, սաղի հետ բանակցելու են, սաղի փոխհատուցումները տալու են, այնտեղ մի հատ նոր գրանձիոզնի մի հատ քաղաք է բարձր, մի քանի միլիոն քառակուսի մետր, մեզ զուգարան չեն կարում սարքեն, Պետրոս, կնիկ է տնգած սաղորը վարչապետի հետ դպրոցների զուգարանները մանագալի, որ տենան զուգարանը, իտով ասում են բասկետբոլի դաշտը չեն սարքեի, ֆուտբոլի ցանց, մի ֆուտբոլի դարպասի ցանց չեն կարում դնեն, նոր քաղաք պիտի կառուցվի նոր, բայց Ավինյան ջան, բեր հիմիկվանից պայմանավորվենք, դրա անունը փոխեք ախպեր, նորագյուղս որն է, քաղաքի մեջ գյուղալում են էլ նորագյուղ, բերեք դրա անունը ավելի լավ է Պետրոս, էդի տան թո սոկարն է կառուցապատի, հա, մի հատ սենց ընտիճ բան թաղամաս կլնի, անունը թո դնեն մի հատ Օպելգրադ, թո նորագյուղի փոխարեն այդ 60,000 բնակիչ ունեցող այդ թաղամասը քաղաքի իր բիզնես Օպելգրադ կամ Նյու Բաքի Երևանի կենտրոնում սովորական մի հատ բուլիժնիկ որ տնեմ են խեղճ Արթուր Չախոյանը սրանց ձեռ արդեն կրակն անգե սրանց թերությունները ամեն օր դրան էլ բռնում են էլ քրեական գործեն հարուցում էլ ծեծում են էլ չգիտեմ ամեն ինչ անում են որ սա սրանց թեր մի հատ փողոցի բուլիժնիկ չսարքողը մի հատ մանկապարտեզ վերանորոգելու ունակություն չունեցողը 60,000-անոց մի հատ նոր թաղամասա կառուցում Երևանում այդ եղած բնակիչներին ընդից հանելով հավատա ասում եմ օրը հավատա դնում է սա մանկությանը երազանքներն իրականացնում անշանորք հավատա մի ասա որ շուտ ասում ինչ ասում Աչապյակին չէիր հավատում չեղավ ակադեմիական քաղաքը չեղավ բայց նորագյուղին ինչի՞ չես հավատում Ես հավատում եմ, ես քեզ հավատում եմ, ուզում ես անեի, պիտի ասեք որ անի, Ավինյան ջան, եկող տարի նորագյուղը արա անուն էլ փոխի դիր Օպելգրադ, ասինք, տեսատես ոնց անելու, կանի Պարոն այս տարի ընդդիմությունը իր քննադատության մի ուղղությունը հենց ձեզ էր նվիրել Հենց ասում են կոռուպցիա, իշխանությունը ասում է դուք եք կոռումպացված, ասում են Բանիֆը, Բավինյանը։ Ոնց ընդդիմությունը։ Արա Նիկոլ դառը ընդդիմություն Պետրոս։ Հա? Նորից էլի նորից գնաց դառավ ընդդիմություն, արա իմ երկու թալի ընդդիմությունը հարամի արա էդի։ Արա բայց Նիկոլն է ասում Անիֆը չհաջողված ծրագիր էր,
այդ իրանց թերությունն է, որ այդ քննադատումը, այդքան մարդ բռնին։ Փաստորեն Նիկոլ գնացել նորից դառեն դու խոդր հետ կապ չունես, Ավինյան ջան, արա դու տես մուխանատ բաներ հետ գործ չունես, ախպեր դու ազնիվ մարդ ես, դու աշխատասեր, աշխատանքին նվիրված, քաղաքին նվիրված, տենամ են կառավոտի ցիրիկում, դու աշխատում ես, ախպեր շանորակաշեմ ես մարդը, Պետրոս, այդքան գործ անում, այդքան աշխատանք անում, այս քաղաքը, այն ավերա, Երևանը ինչ էր մինչև 18 թիվը, ավիրակ, այս մարդը ինչ եկել է, շեն ու լիություն, սարքել են ամեն ինչ արա, քաղաքը ապրում ես, հաճույք ես տանում։ Խո դու կապ չունես այդ կոռուպցիայի բան հետ, Ավինյան ջան, գործ չունես, ախպեր դու ազնիվ մարդ ես։ Ես կարծում եմ այդ հարցը ինձ պետք չի ուղղել, ես այդտեղ շատ կոնկրետ դիրքորոշում եւ մոտեցում ունեմ։ Անշանով, ինչ ես այդ մարդուն, հեն ասում այդ հարցը ինձ պետք չի ուղղել, ինչ է։ Գնա Նիկոլը տուղ այդ հարցերը։ Ինչ գործ ունես դու մեր Ավինյանի հետ։ Այս մարդը ինչ կապ ունի արա։ Չկա չէ թեմաների մեջ դու Ավինյան ջան։ Ես չեմ կարծում որ Անիֆում կար կոռուպցիա, ես վստահ եմ որ Անիֆում չկար։ Բայց փողերը ուր էին։ Ռանդամեներ ինչ կոռուպցիա։ Ռանդամենը մի քանի հոգի մարդա ձերբակալվել է Պետրոս։ Ընդամենը այդ Անիֆի տնօրենին քրեական գործ են հարուցել, փախել է, հիմա հետախուզման մեջ է, Փափազյանի տղեն է նախկին արտգործնախարարը, սրանցից է։ Ինքը Ընդամենը այդ Անիֆի կառավարման խորհրդի նախագահն է, հիմա ինչ անենք, ասենք այդ արևային կայանները չկան կամ ասենք թե այդ ավիաընկերությունը սնանկացել է կամ այդ միլիարդավոր դրամները չկան, այն Վահան Քերոբյանն էլ ասում էր ազգային անվտանգության ծառայության բարձրաստիճան ղեկավարներ ինչքան ազգական ունեն կանայք իրանց աղջիկներ բանը սա գրանցված են միլիոններով աշխատավարձներ են ինչ կապ ուներ այդ ամենը մի քանի միլիարդ դրամի փողա չկա հիմա այքես բաները պետությունը ինչի կարող է տան փողերն արա գործը չկա այդ թեմաների մեջ արա այս մարդը ինչ կապ ունի այ Պետրոս ջան արա Գիտեք, երբ խորանում ենք ամեն տենց անհատական, գիտեք, դեպքի մեջ, ես սենց ասեմ, ես չեմ համարում, իմանալով նաև որոշակի մանրամասներ, իրականում դրանք ներդրումներ են եւ շատերը հիմա այդ բիզնեսների մեջ այդ ֆինանսավորումը կա եւ այդ բիզնեսները աշխատում են եւ դրանք պատկանում են պետությանը։ Ուղղակի այդ բիզնեսները չկան, Պետրոս ջան, ոչ այդ բիզնեսները կա, ոչ էլ այդ փողը կա, մնացել այդ պետությունը, այդ պետությունն են էլի վերացնում, որ այդ հարցը լրիվ, հիմա ասենք որ Հայաստանը վերացավ, ելում ես դու վնաս տվե, ոչ մեկին, ասենք հիմա, եթե Արցախին հանրապետությանը մեկը վնաս տվե, Արցախի հանրապետությունը վերաց Եթե վերանում է, հիմա բանն էլ էսա, պետությանը վնաս տվե, դա պետությունը կվերացնեն, սաղ կկանգնի տեղը, մի անհանգստացի Պետրոս ջան, դա անշանորք ընդդիմություն է, Նիկոլ էլ է գնաց է մտե ընդդիմության մեջ, այդպես փչացրել է ընդդիմությունը։ Դե նոր տարին սա իր հետևում չի, ինչ ծրագրեր ունի քաղաքապետարանը, համերգներ, թատրոններ, 31-ի գիշերը, ինչ է սպասվում։ 31-ի գիշերը մենք վստահաբար կունենանք եւ հրավառություն եւ դրոնների շոու, իրականում մենք չենք կազմակերպում, բայց մենք աջակցում ենք։ Եկար կպարես մարդու սրտի լարերին Պետրոս։ Համերգ, տոն։ Հələ մի հատ հիշի, Երևանի տոնը գնացին Նուբարաշենի աղբանոցում, վառեցին Երևանի անմար կրակը, որ այդ կրակի ծուխը տարածվի քաղաքի վրա, որ ամեն երևանցի շնչի Երևանի տոնական օդը, զգա այդ տոնի ոգին, հիմա էլ բերին 1.6 միլիոն դոլար փող ծախսել են մենակ Երևանի տոնածառի լույսեր համերգի վրա սաղ մի աղբյուրից գնումների մասին օրենք տենց ասում է եթե հերատապ ծրագիր է նախատեսված չի պիտի մեկ աղբյուրից իրականա այս մարդ ասենք անցած տարվա փետրվար մարտ ամսին ինչ իմանար որ դեկտեմբերի նոր տարի ալելու հունվարին պիտի տոնակատարություններ լինի որ գումարը նախատեսեին մրցույթը ինչ իմանար այս մարդը եկավ աղբյուր մեկը սյուրպրիզ, ահա, նո ստիված մեկ աղբյուրից միլիոնները ծախսում է ու ինչի համար Պետրոս ջան Երևանը
ամսի 31-ին հրավառություն, տոն, համերգ, գիտես չէ Պետրոս, Երևանը բացառիկ քաղաքներից է, որ ուրիշ ոչ մի երկրից մարդ չի գալիս դե Երևանում ամանորը տոնելու, հələ հակառակը։ Այս քաղաքի բնակիչներն են փախնում այս քաղաքից։ Ուր ասես էթում են, էլ Դիլիջան, էլ Ծաղկաձոր, էլ Ջերմուկ, էլ Թիֆլիս, էլ Հուրգադա, էլ Շարմել, էլ Կապչունի, Ցուրտատակը փախնում են այս քաղաքի բնակիչները, քաղաքում մնում են հնդիկները։ Եվ իրանց համար մեր բյուջեից ծախսվում է միլիոնավոր դրամներ, որպեսզի այդ մարդիկ, որոնք ստե ոչ տունն են, ոչ տեղ ունեն չգիտեմ, որպեսզի գան տոնը վայելեն։ Դրա համար հես հնդիկներն է, հես ադրբեջանցիներն են գալով, բաբշ կրկնապատկվելու է։ Կրկնապատկվելու է ավելի մեծ տոն, հրավառություն, դրոնների շոու, ամեն ինչի շոու լելու է։ Մի կազմակերպությանը, որ առաջարկել է նմանատիպ ծրագիր իրականացնել, բայց մենք շատ փորձում ենք մեր կարևոր օրերը Երևան քաղաքում հատուկ շուքով եւ գեղեցիկ նշել, որը որ հաճելի է կարծում եմ ոչ միայն մեզ եւ երևանցիներիս, այլ նաեւ հյուրերին եւ տարեցտարի կրկին փորձում ենք նոր անակնկալներ մատուցել։ Մի հատ անակնկալ ասեմ, գրի, թող ժողովուրդը չլսեն։ Ժորժան մի պահ մի լսեք էլի Ավինյանի մի հատ գախնի բանը կանիք իմանաք Ղազախական ցորենի մեկ էլ ադրբեջանական բենզինի փառատոն եղավ Ղազախական ցորենը լցմեք իր տեսական եւ բանով Պետրոսին էլ կանչում եք որպես դուք եք հասկվարես Ղազախական ցորենի մեկ էլ ադրբեջանական եղավ չլսեցիք չէ Ժորժ ջան էդի եկող տարվա անակնկալներից ալնելու էդի արեք անպայման Այդպես ակտիվ կյանք լինելու է կինո, թատրոն, համերգ, բազմաթիվ ամեն ինչ մեր բալետային փառատոններն են շարունակվելու 26 թվականին, ջազային փառատոնն է շարունակվելու, ոսկե ծիրանն է լինելու։ Այդ բոլոր ծրագրերը իրականացվում են Երևանի քաղաքապետարանի ֆինանսավորմամբ, Էրեբունի Երևանը եւ ունենալու ենք նաեւ նոր հետաքրքիր միջոցառումներ, Վարդավառն ենք նշելու հաջորդ տարի եւ այդպես շարունակ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մեր հյուրը Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն է, կհանդիպենք ստեսություն։ Մի րոպե, ի՞նչ ստեսություն արա։ Լսի բա ակադեմիական քաղաքի մասին չխոսացի։ Արա չհասկացա Պետրոս, արա Երևանի մեջ մի հատ նոր քաղաք է կառուցում։ Եկա քաղաք, ակադեմիա, այսքան խոսացիք, այսինքն Այդպես մի հատ մեծ ծրագիր արվում դու քաղաքապետ ես մի բար դրաման այն էլ անշնորհ կնգատելա վերաբերվում կնիկը դա դրանով զբաղվում ես այդ ալվես տուն ղազախական լապը կտապի գախիտ տուն չէ տաս դուք երկու տուն ունեք չէ զանգիտես ինքը որ մի տունն է դու մեկը գնա գործ չունես այս հաղորդումից հետո նա ջղայնանալու է վրա Պետրոս ջղայնանալու է վրա ղազախական լապը տապի գախիտ Շնորհակալություն